մեծահոր համար, եթե ձեզ թվա պահն այս անհարմար, իմ սրտաճմլիկ պատմության համար։ Բայց ես հիշեցի, հենց նոր, այս պահին, մեր գյուղի տունն է իմ ծնողների։ Ծնողներս ինձ միշտ ասում էին. «Որդեակ սիրասուն, դարձիր Աստծուն»։ Ինձ համար հաճախ աղոթում էին, բայց ես աշխարհի կյանքն էի սիրում։ Գինի, ընկերներ, հաճույքներ բազում, հոգուս մեջ տագնապ, փոթորիկ ցասում։ Հոգով ու մտքով իսպառ կուրացած, կարմիր գինուն էի նայում հիացած։ Աղոթքն ինձ համար դժոխք էր դաժան, ապրում էի ես Աստծուց բաժան։ Անցնում էր օրս տիղմի մեջ մեղքի, թվում էր սա է ուղին իմ կյանքի։ Ես չեմ մոռանա օրն այս ահավոր, մեռնում էր հիվանդ հայրն իմ ալևոր։ Մորս աչքերից արցունք է հոսում, իսկ ես հարբած եմ, այսպես եմ խոսում։ Աստվածը տուր է, ինչու չի փրկում, ինչու է թողել քեզ մահվան գրկում։ Եվ դու էլ, հայրիկ, անաստվածի պես մեռելների հետ հողում կպրկես։ Հայրիկս լուռ պատասխանեց հեզ. «Որդեակ իմ, Աստված չի թողնելու քեզ։ Ես կենդանի եմ, դու ավաղ մեռած, բայց քեզ կտեսնեմ հարություն առած»։ Հորս թաղեցի, հետո միալար արցունք էր թափում մայրս ինձ համար։ Աղոթքը, հառաչանքը նրա մեծ վերք են թողել հուշերիս վրա։ Անօրեն էին մտքերն իմ պիղծ, անտանելի էր թվում մայրս ինձ։ Խավար գիշեր, անաստվածի պես, լքեցի վշտից տանջվող մորս ես։ Հայժամ գոչեցի, ազատ եմ հիմա, էլ չեմ զգում ճնշում ինձ վրա։ Բայց հենց տրվեցի այդ ազատ կամքին, ընկղմվեցի տիղմի մեջ մեղքի։ Կյանքն ինձ պտտեց մի տաշեղի պես, խավարի ունայն ջրապտույտում։ Շատ էր հաճելի սկզբում կարծես, բայց հետո ցավն էր նորից ինձ պատում։ Եվ հանկարծ, շուտով, անտանելի ինձ թվաց, այս կյանքի ամեն պտուղ, շրջադարձ, լարել եմ կամքս ու ցավից տնքում, այս ջրապտույտ կյանքի հոսքում։ Ոսկեզարդ հագած հաճույքը մեղքի, շլացնող փայլով կուրացրել էին ինձ, անտեսելով լույսը սուրբ կյանքի, լող էի տալիս մեղքի մեջ ընդպիղծ։ Եվ ով կփրկի արդյոք ինձ մահից, կլող անդունդի անհուն խավարից։ Հավատա ինձ, ոչ մի մարդ, ոչ ոք, ասեք հիմա ում դիմեմ արդյոք։ Խարխափում եմ ես, բայց չկա լուծում։ Եվ հանկարծ մի օր, հորդ անձրևի տակ, համագյուղացուս տեսա փողոցում։ Մի քնքուշ էակ հառեց հուշերիս, աչքերը թախծոտ և անթանթած։ Եվ մի անմաքուր, անսուրբ շուրթերից թռավ անհոգի ու անմիտ մի հարց. «Մայրիկս ո՞նց է, դեռ հիշո՞ւմ է ինձ, թե մոռացել է ու հանձնել չարին։ Ուզում եմ գնալ, այցելել նորից, ավաղ գործերս շատ են այս տարի»։ Ասում ես գործեր, լավ է, լռիր, գործերիդ մասին հեշտ է կռահել։ Հիմա կպատմեմ, բայց հոգով լսիր, թե ինչպես է քեզ մայրդ ուրացել։ Երբ դու հեռացար, մայրդ իր վշտից իսպառ ճերմակեց, քեզնով էր ապրում։ Մայրական ձեռքերն առ Աստված պարզած, Աստծո գառի անհուն հավատքով, այսպես ժամերով նայում էր կանգնած, որպես հավատքի, հույսի, սիրո սյուն։ Երբ հիվանդացավ, խնդրեց մահիճը դնենք պատուհանի մոտ։ Նայում էր ճամփիդ արցունքով կարոտ։ Եվ այս խոսքերի սոսկումից, ահից, շշուկով նրան դիմեցի նորից։ Խնդրում եմ, փչում եմ, ասա, իմ բարի ընկեր, մայրիկս ո՞նց է, արդյոք ողջ է դեռ, թե ողջ է հիմա, այս ալ չգիտեմ, բայց երբ հեռացա, նա դեռ շշնջում էր, և քո անունն էր տալիս անընդհատ։ Իսկ դու ասում ես. աշխատանք, գործեր։ Եվ ես վազեցի կարծես խթանված, իմ մեջ այրող անմար կրակից, չլինի հանկարծ ուշանամ ես, մորս ոտքերին փարվեմ զղջումով։ Կայարան, գնացք և մի միտք տանջող, հարվածում է անդադ իմ ուղեղին։ Փորձեցի սկսել, ավաղ, անհաջող, կրկին շտապիր, ուշանում ես դու։ Գնացքն ի վերջո կանգ առավ ահա, անզուսպ տագնապով դուրս ելա ես։ Մթին ճամփով, խավար գիշերվա, առաջ գնացի ուրվականի պես։ Եվ մեր գյուղ տանող այդ ճամփան անցնում էր մոտով գերեզմանատան։ Եվ ես հայրիկիս հիշեցի հանկարծ, և իմ քայլերը ինքնուրույն, չոր տերևները խշխշացնելով, ինձ տարան դեպի գերեզմանատուն։ Քայլում եմ ես անվերջ խարխափում, վերջապես գտա կեչին խոնարհված։ Առաջին անգամ ծնկեցի կյանքում, երկաթյա խաչը սեղմեցի գլխիս։ Լսում ես, հայրիկ, խնդրում եմ, ներիր, ես մի դիակ եմ, գարշահոտ, չնչին, իսկ դու միշտ ողջ ես ու ժպտում ես ինձ։ Ես սիրով կխնամեմ մայրիկին տանջված, և դու էլ, հայրիկ, մեզ հետ կլինես։ Իսկ եթե մայրիկին հուղարկած լինեմ, և սիրտս կրկին տրոփեց արագ, և լուսնի աղոտ լույսի տակ թարմ հողաբլուր տեսա իմ կողքին, և լուսինն ու աստղերն են միայն վկա, թե ոնց ողբալու բնկա շիրիմին։ Գրկեցի հողաթումբը այն, լացով սեղմեցի իմ շրթունքներին։ Լսում ես, մայրիկ, խնդրում եմ, ներիր, շրթունքներդ բաց, պետք չի, մի լռիր։ Շիրիմը լուռ էր, լոկ մահ էր տիրում, մահվան հետ մեկտեղ իմ հոգին ճնշվում։ Եվ ով կտա կյանք, հանկարծ հիշեցի, ձեռքերս ողբալով երկինք պարզեցի։ Եվ այդ գիշերը գիշեր էր վերջին, առանց Աստծո ապրած իմ կյանքի։ Հիմա ապրում եմ Տեր Հիսուսի հետ ու չեմ ամաչում կրկնել հավետ։ Կյանքի իմաստը նրա մեջ է լոկ, առանց Հիսուսի կյանք չունի ոչ ոք։ Հաճախ տեսնում եմ այսպիսի պատկեր։ Մայրեր, վշտից ու հոգսից տառապած, իսկ նրանց կողքին գոռոզ որդիներ, անհոգ, կյանքից հեռացած։ Ուզում եմ գոչել, լսեցեք, մայրեր, մի խնայեք ջանք ձեր որդկանց համար, անգամ հետ մահու արած աղոթքը կգործե հրաշք։ Աստծուն մոռացած, որդիներ, դուստրեր, նայեցեք ձեր մոր թախծոտ աչքերին, կանգնեցեք նրանց կողքին աներեր, որ չկրկնեն